Ոչ ին հարգելի հետևորդներ, այսօր խոսում ենք ժամանակների, այս ժամանակների շատ կարևոր թեմայից, խոսում ենք հազի մասին, ինչ է հազը, ինչ է կարելի կամ չի կարելի հազի դեպքում, եւ որ շատ կարևոր, ինչ տնական միջոցներ կարող ենք օգտագործել, երբ հազում ենք, այսպես ասած։ Սկսենք նրանից, թե ինչ է հազը ընդհանրապես։ Հազը օրգանիզմի պաշտպանողական ռեֆլեքսներից է, որը միտում ունի շնչառական ուղիներ մտած ցանկացած օտարածին բան, ցանկացած օտարածին նյութ դուրս բերելու, հա? Այսինքն հազը մեզ պաշտպանում է արտաքին ինչ-որ ազդեցություններից, հա? Ինչ է առաջանում հազ, ինչ է օրինակ շնչուղիներ ընկնում օտարածին նյութ չենք հազում, բայց ավոյ ներողություն հազում ենք, բայց օրինակ մաշկի վրա կամ քթի վրա անկած ինչ-որ նյութից չենք հազում, որովհետև շնչառական ուղիներում գտնվում են ընկալիչներ, հազային ռեցեպտորներ, որոնք որ եթե գրգռվում են ինչ-որ մի նյութի կողմից, առաջանում է հազ, հազային ռեֆլեքս, գրգռվում է համապատասխան կենտրոնը եւ առաջանում է հազ։ Հազը ի՞նչ է, հազը դա ոնց որ ուժեղ արտաշնչում է, որը որ մեծ դիմադրություն ունի, հա, այդ կծկման, կծկավանդակի ուժեղ կծկման հետևանքով, հաղթահարելով այդ դիմադրությունը, առաջանման նման ձայն եւ այդ մեծ ուժի շնորհիվ ոնց որ օրգանիզմը միտում ունի այդ շնչառական ուղիներ մտածի ինչ-որ նյութը դուրս բերելու, հա, հասկանալ եք։ Եվ ընկալիչները որտեղ են հազի։ Հազային ընկալիչներ կան սկսած ամենասկզբից, հա, քթի խորոչում, ըմպանում, կոկորդում, շնչափողում, բրոնխներում եւ նաեւ պլևրայի վրա, հա։ Գիտեք, որ թոքը պատված է շրջամզով, որը կոչվում է պլևրա, եւ պլևրի չորբ հիմնականում պլևրիտների ժամանակ եւս առաջանում է հազ։ Ինչպես նաեւ հազային որոշ ընկալիչներ, որոշ մարդկանց մոտ կա, որոշների մոտ ոչ, որոշ բառը ճիշտ չի, երևի ոմանց մոտ կա, ոմանց մոտ ոչ, հարկթային ծոցերում, հա, հայմորյան, ֆրոնտալ ծոցերում ու հատկապես երեխաների մոտ, նաեւ միջին ականջում երեխաների մոտ շատ անգամ լինում է, որ օտիտների դեպքում առաջանում է հազ ու ձգձգվող, ու այդպես էլ շատ անգամ մաման, ասենք, շնչառության հետ ինչ-որ չի լսում, խզոզ, ոչ հիմա ինչի անում, անհանգստություն չկա, բայց երեխան անթա հազում է, այս դեպքում էլ կարա լինի։ Դուք էս ոնց որ սահմանումից մոտավոր, հա, սահմանումից երևի հասկացաք, որ պարտադիր չի, որ թոքաբորբ լինի, որ մարդը հազա, եւ առհասարակ նույնիսկ սկսվող թոքաբորբի ժամանակ մարդը առանձնապես չի էլ հազում, ես ձեզ ասեմ։ Եվ կախված նրանից, թե ինչպես բուժենք հազը, որը որ մեզ անհանգստացնում է, պայմանավորված է նրանով, թե հազը պրոդուկտիվ է, թե ոչ պրոդուկտիվ, այսինքն հազը թաց է, կախորխ, թե չոր է, չկախորխ։ Սա շատ կարևոր է, ինչու, հարգելիներս, տեսեք, որովհետև եթե օրինակ մենք ունենք խորխոտ հազ, բայց մենք խմում ենք դեղորայք, որը նախատեսված է չոր հազի համար, այսինքն ճնշում ենք հազի ռեֆլեքսը, այդ դեպքում մենք ինչ ենք անում, մենք ստեղ կուտակված խորխը չենք դուրս բերում հազի միջոցով, որովհետև հազը ճնշել ենք, հա, ու ինքը հիանալի պայմաններ է տարբեր բակտերիաների բազմացման համար, այնտեղ խոնավ է, այնտեղ սպիտակուց կալիքը, այնտեղ տաք է, հա, ու բակտերիաները բազմանում են, եւ սա ռիսկ է թոքաբորբի առաջացման համար, հետեւաբար հարգելիներս, թաց հազի դեպքում չի կարելի չոր հազի դեղորայք խմել, եւ հակառակը, չոր հազի դեպքում եւս թաց հազի համար նախատեսված դեղորայքները չի կարելի, ինչու, որովհետեւ այդ դեպքում կարա առաջանա աննկարագրելի, անտանելի նոպայաձև ծանր հազ, ընդհուպ մինչև, ասենք, մազանոցների ընտեղ վնասում եւ արյունա խխում, հա, այդ է պատճառը, սիրելիներս, որ ընդհանրապես խորուրդ չի տրվում հազի դեպքում դիմել հարևան վարդուց տյոտայի հարսին, հասկանալ ինքը ինչ էր խմում, որ իր հազին տենց լավ օգնեց, մենք էլ վերցնենք դա, խմենք, բոլորովին չի խորուրդ տրվում, հա, պետք է դիմել բժշկի, բժիշկը մի հատ լսի, լսելուց հետո հասկանա, որ հատվածում է գերակշռում, չի գերակշռում, ռիսկ կա թոքաբորբի, ռիսկ չկա թոքաբորբի, եւ այլն, եւ այլն, նոր համապատասխան դեղորայքները ձեզ նշանակի։ Բարձ է հարգելիներս, ես ինչ վերաբերվում էր հազին, մի փոքր կիրճ ներկայացրեցի, հիմա անցնենք երևի թե տնական միջոցներին։
Նախ ասեմ սիրելիներս, որ հազը, մինչև տնական միջոցները, ասեմ, որ հազը կարող է լինել ներթոքային, ներ, հա, հենց այդպես էլ կոչվում, հա, ներթոքային, չէ, ներթոքային չախոր, տերմինը թարգմանում է, սիրուն բան չի ստացվում է, օրինակ, դու գիտեիք, որ գինեկոլոգը հայերեն տերմինը բանությամբ կոչվում է կնախտաբան, պատկերացնում եք կին և ախտ, կնախտաբան, կամ օրինակ էքսուդատը, որ թարգմանում է հայերեն նշանակվում, ոնց է թարգմանվում, արտաքրտնուկ, արտաքրտնուկ, այո, ես իրականում շատ եմ սիրում մեր հայերեն լեզուն, բայց ես կողմ չեմ, որ տերմինը թարգմանվի, տերմինը տերմինը, մի խոսքով կա թոքային պատճառներ եւ արտաթոքային պատճառներ։ Թոքային պատճառներից են, երբ հիվանդությունը տեղակայված է շնչառական համակարգում, արտաթոքային պատճառները հազի եւս կարող են լինել հարգելիներս։ Օրինակ նյարդային լարվածությունից մարդը կարող է հազալ մանավանդ մի քիչ հիստերոիդ անձանց մոտ, հա։ Հազը կարող է լինել նաև սրտային անբավարարությունների դեպքում, այսինքն սրտային պատճառներով ինչ-որ պաթոլոգիաների, հազը կարող է լինել նաև ստամոքսի որոշ հիվանդությունների, ստամոքսային տրակտի որոշ հիվանդությունների դեպքում, այնպիսին է, ինչպիսին գաստրոէզոֆագալ ռեֆլյուքս հիվանդությունն է, երբ ստամոքսի թթու պարունակությունը լցվում է որկոր, շատ անգամ եմ ես դրա մասին խոսել, հա, այսինքն կան շատ այլ, նու շատ չեն իհարկե, կան այլ հիվանդություններ, հա, նաև դեղորայքները, անպայման սա էլ նշեմ, սիրելիներս, կան դեղորայքներ, որոնք ևս առաջացնում են քրոնիկ, հա, այնպիսին, ինչպիսին օրինակ APF ինգիբիտորները, հա, օրինակ այդ ճնշում միջացնող դեղերը, որ ոմանք խմում են ու հազում են, անպայման ուշադրություն, այլ պրիլները, հա, enalapril, պրիլների շարքի, հա, դրանք ոչ մի APF ինգիբիտորներ։ Եվ ինչ էի ուզում ասել։ Հա, շատ չծավալվեմ արտաթոքայինի վրա։ Հիմա հասկանանք, ես այսօր խոսալու եմ այն հազի մեղմացման մասին, որը առաջացել է շնչառական համակարգում խնդրի առկայության դեպքում, հա։ Ինչու առաջանում հազ, որովհետև կա ինչ-որ պատճառ, կա վիրուս, բակտերիա, որը առաջացնում է բնականաբար բորբոքային process շնչառական համակարգի ինչ-որ մասում, և այդ բորբոքային process-ի արդյունքում գրգռվում են ընկալիչները մեր շնչառական ուղիների, հա, կոկորդի հիմնականում և բրոնխների, այստեղ ամենայն հազի հիմնական հատվածների մասին է խոսքը, հա, և գրգռվում են այդ ընկալիչները, մարդու մեջ առաջանում է հազ։ Կարևոր է մի բան հարգելիներս, եթե արդեն կա ինֆեկցիա շնչառական ուղիների, բնականաբար ասեցի ամեն ինչի վերևում կանգնած է բժշկին դիմել հարգելիներս, բայց մի բան դուք պարտադիր իմացեք, ցանկացած խնդիր, ինֆեկցիոն, ոչ ինֆեկցիոն, երբեք չունի կախարդական հապ, որ չկա դեպք, որ օրինակ դուք ինչ-որ բժշկի դիմեք, այդ բժշկը ձեզ ասի, գիտեք, հարգելիս, գնացեք դեղատուն, վերցրեք այս հաբը, խմեք, վաղը ձեր հազը չի լինի, հա, այդպեսի բան գոյություն չունի, ինչու, որովհետև քանի դեռ տվյալ վիրուսը, տվյալ բակտերիան իր գործը շնչառական ուղիներում անում է, հազը միևնույնն է պահպանվելու է, հետևաբար մեր խնդիրը ամենաառաջինը այստեղ պայքարել պատճառի դեմ, այսինքն ինչն էր առաջացրել հազը տվյալ բակտերիայի, տվյալ վիրուսի դեմ, իսկ ինչով պայքարենք, ոնց պայքարենք, մի կողմ դնենք հակաբիոտիկները և հակավիրուսային պրեպարատները, որոնք որ ծայրահեղ դեպքերում անհրաժեշտ խմել հատուկ ցուցված դեպքերում, հա, վերցնենք այն միջին կլասիկ հազը, որ դեպքում պացիենտը այդքան էլ իրան շատ վատ չի զգում, անհրաժեշտ չի, այսինքն տվյալ դեպքում հակաբիոտիկներ և հակավիրուսայիններ, պարտադիր պետք է խմել առատ հեղուկներ, որովհետև առատ հեղուկների խմելու միջոցով մենք ինչ ենք անում հարգելիներ, մենք կարելի ասել օրգանիզմը լվանում ենք այդ բակտերիաների, վիրուսների կենսագործունեության արգասիքներից, հասկանում եք, և գնում ենք համապատասխան վայր, չիշիկ ենք անում և այդ ամեն ինչը դուրս ենք բերում մեր օրգանիզմից, և հետևաբար ստացվում է, ինչքան առատ հեղուկ մենք խմենք, միավոր ժամանակում ավելի շատ բակտերիա կամ վիրուս կհեռացնենք մեր օրգանիզմից, ահա թե ինչու է կարևոր նույնիսկ հակառակ ձեր կամքի, երբ կա ավելի շնչառական ուղիների ինչ-որ ինֆեկցիա, առատ հեղուկ խմել,
չեմ կարում, հասկացություն չկա, կամ կա չեմ ուզում։ Շատ մարդիկ օրինակ ասում են, դե լավ, քան հեղուկ չեմ կարա խմեմ, դե լավ, մի հատ տաբլետ կա նշանակի։ Ես օբշում եմ ուղղակի, ես լինելով բժիշկ երբեք չեմ ընտրի դեղորայքի տարբերակը, եթե կա դրա ոչ դեղորայքային տարբերակը։ Հարգելիներս, այնպես որ խմեք առատ հեղուկներ, ինչքան կարող եք։ Վարկյանը մեկ գոլ վիճակում անընդհատ խմում ենք, խմում ենք, խմում ենք, լավ։ Եվ իհարկե ծանր դեպքերը ինչու չեմ նշում, որտեղ ծանր դեպքում շատ հնարավոր է մարդը նաև խմելել իրոք չի կարողանում, այս դեպքում արդեն պարենտերալ, հա, արդեն ինֆուզիոն թերապիա, այնտեղ որ ասում են սիստեմա, սիստեմայի միջոցով պետք է դրվի այդ ամեն ինչը։ Հիմա եկեք մի քանի խորհուրդ տամ ես տնական միջոցներից, թե ինչ կարելի է անել հազի դեպքում տանը, երբ օրինակ շաբաթ-կիրակի դեռ բժշկին չեք կարող դիմել, կամ թեկուզ եւ դեղորայքել եք խմում, բայց այսպես օգնող միջոցներ, հա, ինչն է լավ, ասենց ասած հազի համար։ Ես հիմա ձեզ խորհուրդ կտամ մի քանի միջոցներ, որոնք հենց ես ինքս էլ կիրառում եմ անկեղծ ասած։ Իրականում ժողովրդական միջոցները հազի դեմ բավականին շատ են, բայց ես մի քանիսը կթվարկեմ, ինչպես ասեցի։ Ուրեմն առաջին, իմ ամենասիրելին, ամենասիրելին իմբիր, կոճապղպեղ, մեղր, կիտրոն։ Ուրեմն ես ամեն աշնանը վերցնում եմ կես, մոտավորապես կես լիտր, միլի բանով ծավալով եմ ասում, կես լիտր մեղր, իրա մանր կտրատում եմ, կորիզները հեռացնում ու մանր կտրատում եմ երկու կիտրոն, եւ մոտ մի 50 գրամ, հա, մոտ բթամատի չափով կոճապղպեղ իմբիրը քերում եմ շատ մանր։ Ցանկալի կլինի իմբիրը լինի այնպես մի քիչ մատղաշոտ, ինքը դախ չլինի, որովհետեւ դախ իմբիրը, ինչպես եւ դախ մարդը, վատ է քերվում, այնպես լինի, որ ինքը լավ քերվի, հա, այդ թելիկները այդպես չմնան, այդ մի քիչ հաճելի չի։ Ամեն դեպքում դա շատ անհատական է, բայց ինձ կոնկրետ այդքան էլ հաճելի չեն այդ թելիկները։ Մի խոսքով, եւ այդպես խառնում ենք միանվագ ու դնում սառնարանը, ու ձմեռը անընդհատ թե ենք խմում դրանով, նախ ինքը շատ լավ կանխարգելում է շնչառական ուղիների վարակները։ Բացի կանխարգելելը, եթե արդեն իսկ կա վարակը, խմում եք թեյով, ընդունում եք այս պատրաստուկը, հարգելիներս, ու ինքը ինչ անում, ինքը հիանալի իմբիրը, կոճապղպեղը շատ լավ սպազմոլիտիկ ազդեցություն ունի, բրոնխալայնիչ, մի տեսակ շնչառությունը լավանում է, թեթևանում է, այդ սպազմատիկ նոպաձև հազը քիչ հանգստանում է, հա, էլ չեմ ասում, որ կիտրոնը շատ լավ մեծ քանակությամբ վիտամին C է պարունակում, մեղրն էլ, դե գիտեք, հակասեպտիկ հատկություններ ունի։ Այս խառնուրդը որ դեպքում է մի քիչ զգուշավոր, մի քիչ չէ, բավականին զգուշավոր, եթե ունեք ալերգիա նշված բաղադրիչներից մեկի նկատմամբ, հա, եւ ասեմ 3 բաղադրիչներն էլ իրենք ալերգեն են, այնպես որ այդ առումով շատ զգուշավոր ենք լինում, հա, այս մեթոդը կարելի է եւ չոր հազի համար, եւ թաց հազի համար, հա։ Երկրորդ եւս իմ ամենասիրելի մեթոդներից մեկը ռեհանի թուրմն է, այն սիրենյուվի ռեհանը, էլի մեր հայկական ռեհանը։ Իմ արտերկրում ապրող իմ սիրելի հետևորդները կասեն, բա մենք ինչ անենք, ես չգիտեմ ով որտեղ է ապրում, որտեղ կա ռեհան։ Գիտեմ օրինակ, որ իմ սիրելի Սիրանուշը, սիր, պրիվետ, ով ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինքը իր մամայի տնից հողամասից լիք ռեհան էր հավաքել ու տարել էր իր հետ Ամերիկա։ Գիտեմ, որ Ամերիկայի որոշ հատվածներում ընդհանրապես նա որ չի գտնել ռեհան։ Մյուս տեղերում էլ տենց տեղակ չեմ։ Ամեն դեպքում այս ռեհանը ինչ ենք անում։ Չորացրած ռեհանը, մի բուր չորացրած ռեհանի վրա լցնում ենք 1 լիտր ջուր, եւ այս 1 լիտրը խմում ենք օրվա ընթացքում կումերով, լավ։ Սա ուշադրություն, թաց հազի դեպքում, եթե կա խորխ, ինչի՞ որովհետեւ ռեհանը իր մեջ պարունակում է ամբրոքսոլա նման այսպես նյութ, որը որ լավ մուկոլիտիկ հատկություն ունի, էլի, խորխի համար լավ լուծում է խորխը, ասենց ասած։ Կամ եթե ունեք թարմ ռեհան, թարմ ռեհանի մոտ կես կապ ռեհանը կտրտում եք վրան, այդ էլի մի լիտր ջուր, հա, սա կարելի է խմել այնքան, մինչև որ հազը անցնի։ Հարգելի՛ ես ձեզ ասեմ, եթե հազը թաց է,
Խորխի դեպքում միանշանակ, եթե դուք ընդունում եք մուկոլիտիկն, այսինքն խորխը լուծող ինչ-որ ցանկացած դեղորայք կլինի, ինչ-որ օգնող բան կլինի, տնական միջոց, հազը ավելի է շատանալու, դուք դրանից մի վախեցեք։ Ինչու է հազը շատանում, որովհետև ծավալը խորխի մեծանում, այնքան քիչ ջրի կանում է, այդ հազը շատանում է, դա միտում ունի այդ արտադրությունը բրոնխների դուրս բերելու, հա, այնպես որ չենք վախենում դրանից, որ հազը շատանում է։ Երրորդ իմ ամենասիրած բանը երիցուկի թեյն է, որ սպազմոլիտիկ ընտիր ազդեցություն ունի երիցուկը, որ ես խորհուրդ եմ տալիս նաև վկնացություն ունեցող, հաճախ վկնացություն ունեցող մարդկանց։ Երիցուկի թեյը կփակցնեմ, նկարագրություններ բաժնում, կարող եք մտնել նայել։ Երիցուկի թեյը անսահմանափակ հարգելին է, ես կարող եք խմել։ Ինչպես տեսնում եք, ես էլ տենց վարվոք վիճակում չեմ, բայց փառքասո չեմ ջերմել, ամեն ինչ լավ է, պարզապես մի քիչ այտություն եմ ձայնալարերի։ Չորրորդ իմ ամենասիրած տնական միջոցներից կաթն է։ Ուրեմն այստեղ ի՞նչն է կարևոր հարգելիներս, կաթը, եթե կա ուրեմն թաց հազ, խորխոտ հազ, մեկ բաժակ կաթը խմում ենք 1/4 սալիկ կակաոյի յուղով, եթե կա 4 հազ, կաթը խմում ենք սովորական լավ որակի կակաոյով կամ դոռը, չգիտեմ, այնտեղ 90%, 80% շոկոլադով, հա, կամ կարող եք շոկոլադը առանձին նույնիսկ ուտել, թեոբրոմինան ինքը էլի բանը էուֆիլինա նման ազդեցություն է ունենում, լայնացնում է բրոնխները եւ հանում է հազը, նա թեթեվացնում է։ Բայց ես էս մի կարևոր բան ասեմ, կաթի դեպքում կաթը պիրոգեն է, այսինքն ջերմությունը բարձրացնում է, այնպես որ բարձր ջերմության դեպքում այս մեթոդին մի դիմեք հարգելիներս, հա, երկու տարբերակներից ոչ մեկին էլ մի դիմեք, այսինքն կաթը ընդհանրապես ջերմելու դեպքում չի կարելի։ Հաջորդ իմ սիրելի մեթոդներից է, որ ես իմ բալիկի համարել եմ կիրառում, ուրեմն կես թեյի գդալ կարակը դնում ենք այդպես ջրային գոլորշու վրա, իրան հալացնում ենք եւ վրան ավելացնում ենք 3-4 կաթիլ, մեծահասակի համար եմ ասում, 3-ից 4 կաթիլ յոդ, եւ իմ ջալոց են բոլոր բաները, ինչ որ նշեցի, մեծահասակների համար, ժողովուրդ ջան, մանկականի դեպքում անպայման բժիշկը պետք է լսի, նոր խորհուրդն է, լավ, 3-ից 4 կաթիլ յոդ ու քսել կրծոսկրի հատվածում, օրը 3 անգամ կրծոսկրի հատվածում եւ միջթիակային տարածությանը, բայց ոչ ողնաշարի վրա, այսինքն թոքերի մոտարապես պրոյեկցիա, որը 3 անգամ եւ 4 հազի համար եւ թաց հազի համար շատ լավ օգնում է, որտեղ յոդը ունի համ խորխալույծ ազդեցություն, համ տաքացնելու շնորհիվ բրոնխալայնիջ ազդեցություն ունենում, բայց այս մեթոդը վատա ինչ առումով, այն առումով, որ բարձր ջերմության, ընդհանրապես ջերմության դեպքում չի կարելի օգտագործել, գիրառել, ինչու, որովհետև կարակը խցանում է ծակոտիները, իսկ ծակոտիները խցանելու դեպքում ջերմատվությունը շատ վատ է լինում օրգանիզմի կողմից, որի պատճառով ջերմությունը կարող է չկարողանանք պացիենտի իջեցնել, այդ դեպքում բարձր ջերմության դեպքում եւս այս միջոցը խորուր չեմ տալիս, լավ սիրելիներս։ Եվ ձեզ ասեմ եւս մեկ մեթոդ, որը կարելի էլի տանը այսպես անել, բայց իհարկե ինքը չի համարվի տնական մեթոդ, բայց կարելի է տանը անել, դա ինհալյացիան է հարգելիներս։ Ինհալյացիան, հիմա որ ես ասում եմ ինհալյացիա, շատերը մտածում են բանը ջուրը գոլորշացնել, սրբիչը փռել ու սենց մտնել այդ ջրի մեջ, բայց դա նկատի չունեմ, եւ ձեզ ասեմ, այդ միջոցով շատ վտանգավոր է ինհալյացիա անել, որովհետեւ ռիսկը շնչառական ուղիների այրված կստանալու բավականին բարձր է, եւ բացի այդ գոլորշիները այդքան մանր չեն, որ ավելի խորը հատվածներ բրոնխների հասնեն։ Ինհալյացիա, որ ես ասում եմ, նկատի ունեմ հենց ինհալյատորների միջոցով ինհալյացիա իրականացնել։ Ինհալյատորը պետքա լինի, ինհալյատորները 3 տեսակի են լինում։ Պարվում է այնտեղ, բան, այսինքն գոլորշիով աշխատող տակ, կոմպրեսորային եւ ուլտրաձայնային։ Ես հիմա շատ չեմ մանրանա, բայց ես խորհուրդ կտամ, եթե տանը կան երեխաներ 2 տարեկանից բարձրով, ովքեր որ շատ հաճախ են ունենում 4 հազեր, թեկուզ մեծահասակներ, ովքեր ունենում են 4 հազ,
ինհալյացիա անհրաժեշտ ցանկալի անել կոմպրեսորային ինհալյատորով, որի դեպքում եւ բարձր ջերմաստիճանի դեպքում հազին կօգնի եւ եթե չունեք ջերմություն, հա։ Իրա մեջ կարելի է լցել տարբեր ինհալյատորների հետ լցնելու այդ տարան տարբեր տեղ է գտնվում։ Իրա մեջ լցվում է կամ ֆիզլուզույթ, կամ սովորական մաքուր թորած ջուր, կամ համապատասխան դեղորայք, եթե ձեր բժիշկը նշանակած կլինի դեղորայքով ինհալյացիա անել, հա, եւ օրը շնչել մոտարապես 2-ից 3 անգամ կեսական ժամով։ Ինհալյատորները ունենում են նաեւ համապատասխան դիմակներ, որը դնելու դեպքում շատ ավելի հեշտ է ինհալյացիան անել։ Ինհալյատորով ինհալյացիա անելը առավելությունը այն է, որ ինքը մանր դիսպերս մասերի է բաժանում համապատասխան հեղուկը, ու հնարավորություն կա ավելի խորը հատվածներ շնչառական ուղու փոխանցելու այդ գոլորշիները, ու ինքը այսպես ֆիզիոթերապևտիկ էֆեկտի շնորհիվ խոնավացնում է բրոնխների լորձաթաղանթը, ու լավ հակաբորբոքային էֆեկտ է ունենում։ Նաև խորհուրդ կտամ հատկապես երեխաների շրջանում 4 հազի դեպքում սրբիչը թացացնել ու փրել երեխայի անկողնու շուրջը գիշերը, հատկապես որպեսզի անընդհատ այդ խոնավոթը երեխան շնչի, եւ ուշադրություն դարձրեք ձեր տան չորության հարգելիները, արդյոք շատ թույլատրելի, շատ չոր չի ձեր տան օդը, հա, որտեղ դա այլ ոնց որ չի թույլ տալիս, ոնց որ մարդը լավանա, հա, այդ չոր հազից։ Այսպես հարգելիներս, կարծեմ թե բան բաց չթողեցի, էլի շատ բաներ եմ գրել, չգիտեմ, հիմա չեմ ուզում այնտեղ նայեմ, դենամ ինչ եմ բաց թողել, ինչը չէ։ Այնուամենայնիվ փորձեցի ձեզ սենց մի քիչ խորտիկնել տալ տան պայմաններում ինչ կարելի անել հազի համար։ Եթե կլինեն հարցեր, կարող եք գրել։ Ես ձեզ մաղթում եմ առողջություն, դուք էլ ինձ մաղթեք առողջություն, չնայած ֆարկաստո լավ եմ, ինչպես ասացի, մի քիչ դայնալ արերը սա, դա էլ երևի շատ խոսալուց է, չգիտեմ, շատ խոսալու տունը չեմ էլի շատ խոսում, ժողովուրդ ջան, գործի տեղ շատ խոսում, դե տենց, բոլորին մաղթում առողջություն, լավ եղեք, ցտեսություն։